Ես մեկ-մեկ կարոտում եմ այս անհոգ օրերը։ Պետք է, ես երբևէ չեմ մտածել մարդ սպանելու մասին, երբևէ չեմ ուզել ոչ մեկին սպանել։ Բայց պատերազմող երկրում ուղղակի դու պետք է կարողանաս կանգնել քո հայրենակիցների կողքին, կանգնել քո երկրի համար ու կանգնել քո ժողովրդի համար։ Որովհետև ուրիշ ձև ուղղակի անհնար է։ Ընտրություն չկա։ Pour Brut, je me suis rendue en Arménie, une petite république du Caucase grande comme la Bretagne et qui est coincée entre la Turquie, l'Azerbaïdjan et l'Iran. En fait, j'ai voulu comprendre pourquoi là-bas, des femmes de mon âge comme Nané se préparent à la guerre. En 2020, l'Arménie et l'Azerbaïdjan se disputent le Haut-Karabakh. C'est un territoire majoritairement peuplé d'Arméniens, mais qui est situé en Azerbaïdjan. Le conflit fait plus de 6000 morts et se solde par une défaite côté arménien. Et en fait, on en a très peu parlé, mais il y a quelques semaines, ce conflit gelé a repris, puisque l'Azerbaïdjan a bombardé plus d'une trentaine de communes sur le sol arménien. Et ça a provoqué une onde de choc parce que ça n'était jamais arrivé auparavant. Et ça a poussé certaines femmes comme Nané à prendre les armes. Alors je me trouve à Sotk, c'est un petit village arménien à la frontière avec l'Azerbaïdjan et qui a été bombardé les 13 et 14 septembre dernier. La plupart des habitants ont fui, j'en ai peu croisés et ils font aujourd'hui partie des 7600 déplacés depuis le début de l'offensive militaire azerbaïdjanaise. Ici dans cette maison, il y avait 5 personnes qui vivaient. Ils ont réussi à partir juste avant que la maison soit bombardée. Et ici on voit un linge qui était en train de sécher dehors, qui est complètement carbonisé. Մենք առաջին անգամ ոմայի հետ եղանք այստեղ կրակելու։ Ես 2 րոպե այս դիրքով այսպես մնացել եմ ու չեմ կրակել, որովհետև մի քիչ վախենում եմ այդ աղմուկից։ Ոնքը կրակելու որ պիտի գար, ինձ միշտ թվում էր որ ինձ կխլացնի այդ աղմուկը։ Ça te donne beaucoup d'énergie et en même temps, tu penses toujours que je ne veux pas utiliser ça jamais. C'est ça. Էսի ավտոմատի պես չի, էսի ուշադրություն ասել ու լրկություն ասել, գորալ մորալ չկա։ Այս ձերքը բռնում եք բռնակը, ձախ ձերքը բռունցքա դառնում, գալցը ստեղ տակը, բռունցքը չենեք, հատ չենք լարվում, նայք, այսպես բռունցքը կլինի։ Սենց։ Ինքը որպես հենակ աշխատեմ, արմունքը մի քիչ բացեք, նայք, այսպես, երեքը տեսանք, Երեքից աստիճանաբար ձախ են գնում, ինչև կապուտ ոչքին ենք, կենտրոննա չէ, գնա։ Եղավ, վսյո, լավ էր։ Հա, կպները շատ լավ էր։ Սրա կպները կայֆ է։ Հա, սրա կպները շատ կայֆ է։ C'était la première fois et j'ai fait ça. Alors Իրականում այս վերջերը սեպտեմբերի 13-ի դեպքերից հետո բավականին մեծացել է մարդկանց հոսքը եւ տղամարդկանց եւ կանանց հոսքը մեծացել է։ Իհարկե կարելի ասել մասնակիցների 30-ից 40%-ը արդեն իսկ աղջիկներն են, կանայք են, այսինքն ընդհանուր առմամբ մենք զգում ենք, որ մարդկանց մոտ կամաց-կամաց զարթնում է այդ գիտակցումը, որ պատրաստ լինելուց կարևոր բան չկա։ Արև, գնացինք, մինչ նոր հանդիպում, գնացի, դուք էլ ապրեք։ Ես ծնվել եմ բավականին մեծ ընտանիքում, սովորականից ավելի մեծ։ Մենք 9 քույր ենք ու 2 եղբայր։ Ես 8-րդն եմ։ Մեկ-մեկ որ հարցնում եմ ո՞րորդն ես, ասում եմ աչից նախավերջինը կամ այսպես մի բան։ Je dois me préparer pour le travail. Եկալեք։ Շատ են ասում են, որ
անգամ չի կարելի այսպիսի բաներ անել։ Բայց ես կարծում եմ, որ հայրենիքի պաշտպանությունը չի ճանաչում ոչ մի տեսակի սեր։ Նշանակում է, որ մենք իրենց հետ ենք, մենք իրենց կողքին ենք, մենք չենք վախենում։ Всё, գնացի։ Пока-пока։ Դա մանկուց միշտ երազում էի այդպես այդ բեմերով քայլել, լինել մոդել, ու ինձ շատ էլ կողքից միշտ ասում էին ինչու դու մոդել չես աշխատում եւ այլն, դա նույնպես էլի այսպես ազդում էր ինձ վրա եւ ես որոշեցի ուղղակի անել այն ինչ որ իմ սիրտը ուզում է։ Միս Տիեզերք Արմենիա մրցույթի հաղթող է ճանաչվում Նանե Ավետիսյանը։ Եվ դիտարկում էի այդ գեղեցկության մրցույթի հարթակը ոչ թե մեթոդ, որով ես կապացուցեմ, որ ես շատ գեղեցիկ եմ կամ շատ լավն եմ, այլ կստանամ ուղղակի մի հարթակ, որտեղ որ կկարողանամ խոսել այն ամենից, ինչը ինձ մտահոգում է։ Իսկ 2020 թվականից ինձ մտահոգում էր միայն պատերազմների համակարգը։ Իհարկե կուզեի, որ աղջիկներից ոչ մեկ էլ բանակ չգնար, ոչ մեկ զենք չվերցներ։ Նույնիսկ ինքը որ գնում էր ասում է Երանի, քո այս գիտելիքները քեզ կյանքում երբեք պետք չգա։ Երբեք Նանե ջան։ Ու ոչ մեկին, տղա թե աղջիկ, ինչ տարբերություն։ Ես ուզում եի հետը գնայի, ուզում եի ես էլ գնայի, Նանեին ասում եմ Նանե, իմ տարիքի մարդիկ կա։ Ասում է հա, մամա, էլի մարդիկ կան քո տարիքի։ Ասի կարծում եմ, որ արդեն ժամանակն է, որ բոլորս էլ կռվելու։ Դե ուրիշ տարբերակ չունենք։ Մենք մեր ուժը մեր մեջ պիտի գտնենք, ուրիշ ոչ մի տեղ։ А если у меня была бы дочка, и она училась, то я бы не отпустил ее. Вот на реальные боевые действия. Պատերազմ հասկանալու համար պիտի պատերազմի մեջով անցնես։ Մինչև իրենց աղջիկ երեխան չհակնի այդ ֆորման, իրանք չեն հասկանա դա ինչ է։ Վերջ առաջ! Դարձվում է! Sur les réseaux sociaux, tu montres beaucoup les photos de ton entraînement militaire. Est-ce que tu n'as pas l'impression que ça glamourise aussi la guerre? Պատերազմից հետո ես դա որոշակի չափով օգտագործում եմ ոչ միայն իմ մոդելային եւ այսպես աղջկական թիթիզ բաները խրատելու եւ քարոզելու համար, այլև այնինչ որ պետք է մեր երկրին։ Իհարկե հնարավոր է լինեն մարդիկ, որ կասեն սա տեղին չէ եւ այլն, բայց ես կարծում եմ, որ եթե դա կարող է օգնել թեկուզ մի մարդու լինել ել ավելի պատրաստված պատերազմի համար, ուրեմն մնացած կարծիքները այդքան էլ կարևոր չեն։ Մեր վրա չեք ունենում ինչ-որ պսպղացող բաներ, որ մենակ լույսի արտած հոլանքից արա պսպղա։ 2 Եվ տեսնել քեզնից ընդամենը 2-3 տարի մեծ տղաների կամ 2-3 տարի փոքր տղաների, ովքեր որ մահանում են քո երկրի, քո խաղաղության համար, դա իրոք կարծես դու մեղավորության զգացողություններ ես ունենում։ Բայց երբ որ 2020 թվականին սկսվեց պատերազմը, ես այդ ժամանակ չունեի ոչ մի գիտելիք։ Իմ ոմա գնալու որոշման հիմքում էլ հենց այս թուլության զգացողությունը երևի ավելի շատ ընկած, որ ես չէի ուզում իմ կյանքում երկրորդ անգամ այդ վախը ու այդ անպետքությունը ու այդ թուլությունը զգալ, որ ես ուզում եմ օգնել, բայց չեմ կարողանում։ Այս վարժանքի ժամանակ պարտադիր գլուխը ցածր, չեք գնում ասենք։ Գլուխը լինում է ցածր, որովհետև փափուշները, երբ որ ձեր գլուխը եղան բարձր, առաջինը կպնելու է ձեր գլխից։ Գլուխը ցածր, ոչ մեկի գլուխը չի ելում վերև։ Ձեզ պաշտպանա ձեր հողնա մայրենի, գլուխը քեզ բարձրացրել։ Գլուխը տենց բարձրացնես վերև, ես հիշում եմ իմ ընկերոջը, որ զոհվեց, արկա ժամանակ գլուխը որ հանեց վերև։ Գլուխը ցածր։ Ես մեկ կարոտում եմ այս անհոգ օրերը, երբ որ պրոբլեմը, ասենք, չգիտեմ, ինչ որ մանր անձնական բաներ էին, ասենք, անձնական վեճեր էին, անձնական կռիվներ էին։ Գնա
Երբ որ հարցում են ինչա պատերազմում չի ապրելը, ես մի բան կասեի, ուղղակի պատկերացրեք դուք սովորականի պես ապրում եք տարիներով, ու կիրակի մի առավոտ արթնանում եք լրիվ ուրիշ իրականության մեջ, դուք արթնանում եք մի իրականության մեջ, որտեղ չկան ձեր պլանները, չկան ձեր ծրագրերը, չկան ձեր երազանքները, չկա ոչ մի բան, ու մենակ կան թվաքանակով զոհվող երիտասարդ մարդիկ։ En suivant Nané lors de ses entraînements, j'ai rencontré des dizaines d'autres femmes. Parfois des familles entières qui sont elles aussi tournées vers la guerre. Ոնց որ ասած ինձ ուշեր էլի գնում եմ ու մեծ հերացիում տեսնում եմ նկարը։ Հենց երկրորդ նկարը եղբորս նկարն էր, այդ պահը շփոթվում եմ, մի տեսակ մի ուրախության նման զգացողություն ա լինում, որ ես իրան գտել եմ, դա սարսափելի է։ Իրա հետ շատ էի կապված, ուրիշ մեկը չկար։ Միշտ իմ աջակիցը, իմ կողքին, իմ ընկերը, իմ բարեկամը, ամեն ինչին փոխարինել ա նա, երեխաներիս համար եղել ա հայր, նաև շատ լավ քեռի։ Ես Ամին եմ, 13 տարեկան, Արցախից։ T'as dit avant que tu voulais venger ton oncle, tu voulais dire quoi par ça? Իմ քեռին շատ եմ սիրում, սիրել ու կսիրեմ, ու ես չեմ կարողանում տանել այն փաստը, որ իմ քեռին չկար, իմ քեռին իմ համար հայր էր, նա է ինձ դաստիարակել, ես ինչ կամ իմ քեռիի շնորհիվ եմ, ու երբ որ չկա ինքը, ես ցավում եմ, ու ես ուզում եմ, որ իմ քեռիի վրեժը լուծեմ այն թուրքերից, ովքեր որ քեռիիս երիտասարդ կյանքը խլեցին քեռիիցս։ Ես շատ կարևոր որոշում եմ կայացրել իմ կյանքում, ես արդեն հստակ որոշել եմ, որ պետք է դիպուկահար դառնամ։ Վերջերս լսել եմ մեր զոհված մի քանի հոգի կնոջ մասին եւ մի անգամ չեմ մտածել, որ ես աղջիկ եմ, իմ մեջ հայի այդ ուժը կա, աղջիկ տղա կապ չունի եւ ես եթե պետք լինի հայրենիքիս համար կգնամ եւ իմ պարտքը կկատարեմ իմ հայրենիքի առջև։ C'est une histoire de femme en fait. Oui, c'est une histoire de femmes. Et tu sais, ce sont les femmes qui élèvent leurs fils et qui acceptent de les envoyer à la guerre. Et ce sont elles qui souffrent le plus. Je crois que dans toutes les familles en Arménie, tu ne trouveras pas une mère qui n'a pas chanté en fait la berceuse à son fils. Ça s'appelle Zartni Lao, réveille-toi mon fils. En gros, c'est va et défends ta patrie, ta famille. Մենք հիմա գտնվում ենք Եռաբլուրում, սա հայերի համար յուրահատուկ վայր է։ Par exemple, ce garçon, c'est le garçon de mon école. Ce garçon-là, c'est le frère de mon ami. Nous avons fait nos études ensemble. Je sais qu'il a un garçon, mais ça nous touche beaucoup. Et pourquoi tu viens ici des fois? Parce que ici, tu peux trouver des garçons qui ont des vraies priorités pour la vie. Et c'est grâce à ces garçons qu'on a aujourd'hui ce qu'on a. Իրոք ես համարում եմ, որ այստեղ ներկա տղաները, հետո իրենք իրոք այստեղ ներկա են, իրենք պարզապես սորական մարդիկ չեն, իրենք իրական հերոսության կերպարներ են։ Ամեն մի քար, ամեն մի նկար այստեղ մի առանձին պատմություն է, մի առանձին պայքար է։ C'est quoi d'être une jeune arménienne de 25 ans aujourd'hui? C'est un peu différent parce que la guerre n'est pas seulement dans les frontières, c'est à l'intérieur. Tu dois rester forte, tu dois t'encourager des autres, mais en même temps, tu écoutes toujours les nouveaux tristes, les morts. Et parfois, c'est difficile d'encourager des autres, mais
tu n'as pas le choix. C'est ça.